Արցախի հանրային հեռուստատեսության եթերում հետ հաշվարկն է։ Խաղ, որտեղ կարևոր է թիմային մտածելակերպը, առաջնորդական հմտություններն ու հաջողությունը։ Շրջանաձև խաղեր, խաղ 2, այսօր մեր հետ խաղում են 3+2 և Error 404 թիմերը։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի գիտակներ, նկարուհարց։ Արվեստի պատմաբանները ենթադրում են, որ սյուրռեալիստ Մաքս Էրնստի 1922 թվականին նկարած Ընկերների հանդիպում նկարը ունի թաքնված ենթատեքստ։ Բանն այն է, որ Մաքսը մանկուց սովորել է դա շնորհիվ իր հոր, ով աշխատել է որպես ուսուցիչ։ Անվանեք դա։ Կրկնում եմ հարցը։ Արվեստի պատմաբանները ենթադրում են, որ սյուրռեալիստ Մաքս Էրնստի 22 թվականին նկարած Ընկերների հանդիպում նկարը ունի թաքնված ենթատեքստ։ Բանն այն է, որ Մաքսը մանկուց սովորել է դա շնորհիվ իր հոր, ով աշխատել է որպես ուսուցիչ։ Անվանեք դա։ Հետ հաշվարկ, շաբաթ, Արցախի հանրայինի եթերում։